Մինչ իմ արի խաղակի սկիզբը ես ես կարաչակեմ բաժորդագրվել Նարյան ալիքին, այստեղ դուրս են գալիս հայկական հումոր, նոր տարին Armenia TV-ով, ինտրոններ, arm comedy եւ այլն։ Եթե քեզ հետ կգրեց այս ալիքը, ուրեմն բաժորդագրվիր, իսկ հղումը այս ալիքի Ապիսանյայում է, իսկ հիմա, ինձ թվում է արդեն արժի սկսել իմ let's play-ը։ Բարև ձեզ ընկերներ, հյուրեր, բաժանորդագրվողներ իմ ալիքին, ձերը Տելվինադաննա, ու ես նորից սկսում եմ իմ հերթական let's play-ը այս տարի խաղանքը իմ ալիքին, Տելվինադան ալիքին։ Ինչպես տեսնում եք, այսօր ես խաղում եմ այսպես ասած խորնետ ֆրիզով, իսկ ներկը կարելի ասել էլեկտրա, այդեն չգիտեմ էլեկտրա ոնց կլինի, մի խոսքով իմ մոտ ժամը շատ երկար չեն եղել let's play-ները, ընդհանրապես չեն եղել ոչ մի ձև, ես ոչ ռուսերեն, ոչ հայերեն, ես որոշեցի վերջապես հետ վերադառնալ իմ տրադիցիաներին, ասենց ասած ավանդույթերին, ու նկարում եմ հայերեն, ոնց որ շատ սպասելի էր բոլորի կողմից, ցավոք սրտին արդեն ոչնչացրին։ Մի խոսքով խաղում այսօր իմ ասենց ասած հիմքով ասնովա, ռուսերեն կասի ասնովա, այն մերքել սարաս այդ չէ ասեցի, այլ ես պետք է այս ռազմաոճիկները մի քիչ շուտ սկսեմ, ես նրան որ շուտ սկսվի էլի։ Մի խոսքով շատ շատ է կարտե ես հայերեն let's play-երի, բայց ժամանակ չէ լինում, ստիպված էի մեկ-մեկ ռուսերեն նկարել, որովհետև դա գիտեք էլի, ռուսերեն ավելի շատ է դիտվում, ես է գիտեցա գրիպ եմ, ինչ եմ ընտենց հիվան, քիթս փագա, բայց միևնույն է ես ձեր համար let's play-ներս կնկարեմ։ Մի խոսքով, որ հենց նոր տեսակ այդ ինտրոն, որ դրել այդ հայրենով, ընկերս ասակ է Նարյանը, Նարեկ այլ ճիշտ իմ համադասրանցին, շատ շնորհակալություն քեզ Նարեկ, իսկական շատ շատ դուրս եկավ, հենց որ առաջ անգամ տեսա, ուղղակի ծիծաղս չէ կանգնե, այդ կարգի ծիծաղում շատ շատ ծիծաղալու էր, իրոք չի սպասի, տենց ոնց որ կասի ոտ էդը պավերրոտ, իսկ իրաձենով ոտ էդը պավերրոտ, ոչմ լավ, դդդշկա ինձ թվում ռուբից ավել լավ կլինի անենք, այ մի հատ օպալյա, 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 այ քու արա կրոմազավար ես, այ հորս է, պետք է կետեր հակրի, ոնց որ ոնց տես սրանց հատ խաղալը ճիշտ չի, սնց կրասկով էլեկտրով կետեր հիսյոտիկի պետք է հակրենք, հա, իդեպես էրեք վիդյաբլոգը նայցինք, նոր դա շատ նոր նորություններ կային, շատ հետաքրքիր, տանկել են Unity-ի մասին, թե գարաժը ոնց է լինելու հետ շուտով, թե նիտրո ենք առակ խփում, որա մինուս ես ենք դու, այ լող, լող ես դու այն մարև, լավ ես սատքի, ոպլյա, կնապկեն մոտ ես պիճացը կային ես գլավատրոն կախեց, խիատ ես հլում, վախ ես այվ, կալահոտ առաս կախեց, ոչ եմ ինչ-որը, ըհը, դզվավ, հիմա խիկ պրաբելը կայնեց, ես ինչ է ալնում, մարդպան չի ջոգի, ստենց դվումա նիտրո վրուբից, առանքը նիվ վրուբից ոնց կլ, նիմատ խնդրան գրեք էրի կոմենտներում, վրուբայց, Ապա, դդշկան վրուբենք, վրուբենք, ախարսը, ու հելանք Հայաստան, այո, կարինք, դավե, հոպալյաս, այսենց, իսկականց այսենց, սյո, դաստավկ այսա պետք անեն, ինձ թվումա, դե, դաստավկը տղեք, արա ուր եք, թող ես իմ նավ, այքու, դավե, դաստավկը, հեսը, դավե, մալածեց, արա, գարակ, հոպա, երկու մեկ հաղթում ենք վերջապես, շատ էինք սպասը սենց հաղթանակների, ստի դե աշը չկա, այկ կախել է ինտարետը նայք, դե չի կախել, չէ, նորմալը, այկ կեզ, կեզ է պետք ես պարալ տղես, չի դու ապասնի ես աղբերս, ստի ես ոնց որ ե
Օպա, լիա։ Այ հետևից էս ինչի դա է գալի, քել մի հատ քո հախից գանք տղես։ Արի, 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 օպ, արի պապայի մոտ։ Օքեյ։ Օկայ։ Մենք դրոն ենք Ռոբիջանով, ու գնացած երկուսի մաման լացած մեկին է։ Դավայ, սարի, սարի, սարի։ Ես քեզ կօգնեմ, արա, դավայ, թռի, թռի, տղես։ Ինչ ձեր իմարը, որ ինչ տայաղ եք դուք։ Մի տայաղը ես էլ չեմ կարող նորմալ խաղալ, որտեղ դեմեջը չեմ տպամ ապտեկա։ Ինչ արած, սենց է, սա մեր տանկիներն է, սենց է։ Գարաժի ապնավելինան, դրանց կխոսանք, այդ թարմացումը, սենց ասաց։ Գարաժի թարմացումը, ճիշտ է, ուզում էին ինչ-որ տես բաժանել մի քանի բաժինի, այսինքն ուզում էին այդ ներքևները, որտեղ որ գրած է առնելու կամ ինչ-որ ունես դու արդեն, ճիշտ կա լինել, այնտեղ գալու չկա լինել, որ դու ունես ասա, ինձ կարաս արդեն ինչ-որ չնայես, դու ման չգաս կամ էլ են կրասկակը, որ դու պետք է հակնես շուտ, այս թե աշիճը պետք է որովից օրը գրոմը հակը։ Այդ ռելսը, ապաս, ապասնա, ապասնա։ Ինչ թվում է դաստավկա կլինի։ Հա, շատ քեսի դաստավկա է, տեղից է դերուստ է դաշը, բան, ռեմեջկա կա, բայց չէ, ռեմեջկա հիմ ինձ պետ չի։ Այո, ես դաստավկացի ու առաջի տեղ, բնականա։ Դզվա, դզվա, բարձ բոլ մաստով դզվա։ Մնում է հիմա մի քիչ գրամատի խաղանք, որտեղ լենա իրա, լենա իրա, հոպ, այստեղ կարոսելա աշխատած, սատիկ իմ այստեղ դեդեշկա ենք ռուբաց անում, այսի ապասի տղը քեզ դե, հոպ, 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 հիմա քեզ, այ կուս, չէ, սատիկ մի քանի օգը հասնեցի սպանեմ, բայց էտ է օգուտ չի տա իստում այդքան, այկիսի ու նկարել է, կախել էր, Նիտրո։ Դե, ինչիշտ ասաց, այդ ապնովլենան այդքանը դուր չեկա, ինչքան է, որ դեռ խաղի մեջ չեն մցրել, իմ դուր այդքանը չի գալի, ոնց կա թոմնա դրելի, կամ այդ Unity-ին, որ ուզում են անեն, ճիշտ է, Unity-ին շատ լավնա, բայց ընեց հրեք խնդրում, որ լինի ինքը բրաուզերնի իգրա, էլի, բրաուզերը խաղ լինի, ոչ թե, սենց ուղակի պետք է քաշես, ոնց կա ինքը բեյսապ թույլ է, մի երկու բան քաշավ, սա ինքը չոքվել է, չի կարանը նորմալ աշխատի, Կո չես կարում բարշտա վրսնես տղացյան։ Այքու, վերես էվ կյանք չկա, որ այսի ապասնի ես տեղ։ Կորեն ես այկ իսկ կայնց էլի բարշն էլ էր պտտասնել, թե չէ հիմա որ չի լինում, մի տեսակ հետաքրքիր չի արդեն էլ, իսենց ճիշտ խոսանք, չէ չէ խնդրում, ես, դեպիլ երեխա, ճիշտ տայաղ եք դուք։ Հայ, դե ինչ հա, դե բանը Նիտրո եմ, ոնց որ ընգնում եմ հերվում, միստում որ Նիտրո է, բայց դե արդ դեր կավ ռուբից անենք, ըհը, ոպ կել քեզ, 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 ոպ էլ է, ոպ էլ է, այ, նիմինա դե, շան տղը, արմանը, հա, ունոտ, արմանը, հա, ունոտ, հա, ես, արման, արման, ասում էլ միատի շան տղը, վսյո, սենց հետո թեմա է, այ, Ես ինչ էր, խիտ ես կախեց, ոտ, այս էր ստեր մեկ ինչ լագեր են, այան վազվարդ եք արը, դավայ, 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 դաստավկա, այստը որո գրոման դը դեշկի վրայա, ապասնյա, եկեք այս կոմից գնանք, այկու, տիրու, նանը, գրգվի, ստը մին էք դնում որ տրակես, այկու, այդեց իզյա, խնդրում լի, նան, կյանք դու, ես հետ եմ սմաց հարցելուց եմ, ոպա, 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 Այդ են ծիզի դեկը հետևից ես կյանք ենիս տալի, մալած ես տավեք, կելիզի, արի հետևից ես, ալա դե աշը չկա, այդ իմնա թող, խնդրում ես վերսնեմ, չէ ալա չէ, դավայ ռատ, այդ դու, լավիլ որ ես ռելսը դեդեշկի վրա էդ, ես ասա ոմ սպանեց, էխ, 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 իչ պահեր են է, այկու դե աշը չկա ընգնում, ասաս դեդեշկանը կվրուբից կանենք, Ահը, ես ֆուլ նարեք վրեմ եսա։ Չէ, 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 խնդրում, ես։ Այ, տղեք։ Լավ, ստը Նիտրոկը վրուբից կանենք։ Ոչ, թե միատը մեզ ես ծախսվի։ Սատկի։ Սյուց օբզ ժիվուչ ես, հա դու։ Այդ հլա միրոպը, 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 վիզյամ աշ վլակ, այդ ել։ Չէ, լի, թո ես վերսեմ, թո, Հա դու իչ լող ես։ Այմ այդ ռելսը կես կապնի դու տրակել ես, հեն անդա ես տերմեմ այդ ռելսին, գնապելը փորձել վասվրոտ անեմ, չէ տղաջան, չի ստացվի, այսենց,
հետևից սեյզի դա է գալի, ոպ, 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 լավ, թո եսը դաստավ կալ իրա կոմից, ապրեք տղել, հալալա, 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 իսկ կայնց, մալեց ես, որ եսը դաստավ կականի, չէ, վզյա ունաշ վուլակ, վերսրալ է, լլ տերանք ինչ հանրելու, ըհը, վսյո, հալալա, ապրես տղաջան, բայց վսետքի ես պետք այդ յանայի, ստե, միատ, այս կցվելի մոմենտի մոտ լավ չի ստացվում, օպալյաս, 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 օպ, ըհը, դավայ, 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 սակի, սակի, ըհը, գոր, այ, կմինը, այս ենս բան էր է, մինեքը լավ չի երևում հիմա, պաղտաս չու բերեց, արդեր մի րոպե մնում բիտվի ավարտի, է, լավ, ես հետ է կխաղանք, ես հում ես բիտվան ուրախ եղավ, դուրս է կմին, դուրը եկավ, չիշտ ասաց, ապսոս գոլդ չնգավ, գոլդը հայրը ոնց կլի ոսկե գույն արկղ, հա, չի մտացի է արկեղց, այք ու դաստավ կարիք, ոյ, որ սող ծեղով հավքել ենց դե, սնոց էլ ձև չի, մի բանանեն, ինգ եք ու բայս չէ տղեք ճա, այս բիտվեն եկեք մենք տանենք, կախեց, է, է, էսի չեր, այս ենց բա, այս ենց որ անդես մոլկի եմ տենում ես, ապասի է, արրա, եկոր տեղը գա, ոպ, այմա դուք տկմ եք, ստե պետք ա փորձենք 52 վարկյան, գոնը մի բան անենք առաջի տեղ բրմենք, տեղից ինձ ադանյայի համար պետք է առաջի տեղը, չեղավ, չեղավ, էստե, այստե մետ նիտրո ենք վրուբից անում, թակացուն եմ ձեր սակ պանցիքների վրա, լը սատքի դու այի իզի դա, դու է հետը, սատք եք, այ կու զադենյա պերջցրի, վերջացրի, ավեցի, այստեն ձրի եմ կամպլեկտը պետք, վայ ես ձեր, չէ, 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 ես բիտվեն աչկիս եկո տեղը սենց պարսեմ, չէ եղավ, ստեի մոլ բան չի ստացվավ, այ կու տիր ունանը գրգեմ, չէ, եկ, առաջի տեղ չկարացացած, թե ինձ բրնում են, ես կրիս, իլույը բրնայց առաջի տեղ վերսեց, մի և նույնը ստացվավ իրա մոտ, դե լավ, հաճելի բիտվերիմ դուր շատ եկավ, աշխատեցի 316 կրիստալ, երկրորդ տեղ, բյուր եղալ ճիտ, կայլ ասել, երկրորդ տեղ զբաղացրեցի, ճիշտ ասած, հաճելի, հաճելի բիտվեր, դու ես շատ շատ եկավ, շատ ես բիտվաներ խաղանք, ապսոս, որ երկրորդ տեղ բռնեցի, թե չէ արժանի առաջինի ինձ թվում աստեղ, ասած կախելով, ասած որ կախմել էր, եսի, ինձ թվում ա ձեր դուրը եկավ ես խաղը, դրեք ձեր լայքերը, դրական կոմենտարաներ գրեք, խնդրում եմ պատասխանեք նաև այն հարցին, թե ոնց կլինի վրուբայց բառը, կոմենտարաներում գրեք, տենց, ինչ ասեմ ուրիշ, լայքերը դրեք, անպայմանը թավանումները, ոպա, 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 չէ, չկպավ ստե, իզի դայա, պետք են անդե իզի դայամ տենում, թվակից, լավ ինչ հայա, թեն պարձելա, շնորհակալություն դիտումի համար, հաջողություն, մի շնոր հանդիպում, տորվազնը հեր է տա, իլիա, չէ իլի, որ գրելա դանա, իխ, էտը վրիս տորվազ, գրեմ տորվազը հեր է տա, էլ չեմ դիմա, սես ռուսեն եմ գրեմ, այմա, տորվազը, սյո տկի պետքա գրեմ, սյո, ես ինչ էր, տվենք ջար, ես ինչ եղավ, մի ռոպե, ես խիս ենց, հելա ես բիտվից, ախր ես չէ, հելա, լավ ինչ որ է աստեսյուն, միշտ նոր այ ինտերնետը կորավ, խիաս ենց հելու հենան այկ ինտերնետ չկա, ուրա, ուրա այդի, կորավ ինտերնետը, լավ ինչ որ է աստեսյուն, միշտ նոր հանդիպում,